մտքի սենյակներից մեկում հուշը կրում է տարօրինակ կերպարներ, դայնանախշ կարպետներ, տեսապատկերները ազդեցիկ ու խելագար, և մի սեր, որ մեր նարցիսատիս բուրում համեստորեն, մեր դասխասախիկ կերպարանքով խոհաշպիկ փայլում, մեր խուսանավում է դեպի շամանդաղները երազի, և երբեմն ոգում բարել վահատության, լուսնախանդակ, երկու կանչող ձերքեր, բանաձև ու նշան, դրանցում է մատրիցա, ես ապրել եմ ուղեղի մեջ, ոսկե օձի։ Վեց Գիշերվա լանջին ստրիատուր ժամանակում դրճկոտում էր կասկածիկում, կարտի տայրում կատեր ճերմակ չմրտված հարտության վրա, բարձը բացվեց, խավարածրի հարտությանը տարված թեքի մոտ խոտվեց։ Ուներբաններին ստակ այս իրականության հատակն է կոպի, սիսաղը ջարդվել է, պարերը խոցվել են, պարերը խեն հսպի, և դու ծաղիկներին արդյունքների միջով տեսնում ես հուսահատ, ու ես ծաղիկներին արդյունքների միջով նայում էի վհատ, կծակի կանքն այդ, անունը կո քնքուշ, քնքշության մի սանդղակ, ապրում եմ քնքշությունը սենյակում լուսնամած երազներ երազար, ես ժամանակների տարածությունների ասխախով մի պոետ, պոետիայի դաշտի սպիտակ հայում եմ կեզ բարերով ակնդես, կարոտի ցոլքերը բախվում ու բեկում են սիրո լուսամուտին, աշխարհում քաոս է, քրիզանթեմի վիշտն է սիրտը տալիս լեռին։ Հեղինակ Զորիկ Լևոնի Ղազինյան, շնորհակալություն։